տեսնում, հետևաբար Արտուր ջան, երևի դու ուղղորդ ես այդ առումով։ Հա, այդ պահը Բայց հա, ամեն դեպքում ասեմ, որ ցանկացած բай, ես չգիտեմ ֆորմատը նախորդ դեպքերում ոնց է եղել, դու կարաս ավելի հստակեցնես, բայց ինձ համար խնդիր չի, եթե հարցեր լինեն, կարող են հարցերը եւ ընթացքում էլ տան, եթե ցանկություն կա այդ պահին տալու, կամ վերջում տալ, էլի օքեյ է, այսինքն ոնց է ընդհանրապես դու ասա։ Այդ մասով ազատ է իրականում, ոնց եթե քեզ ընթացքում հարցեր տալը չի խանգարի, ապա երևի շատ ավելի լավ, միանգամից տեղում բոլոր հարցերը կպարզենք։ Շատ լավ, ուրեմն կխնդրեմ, որ այդպես էլ հենց լինի, որովհետև որոշ սլայդեր կան, որոնք մի փոքր տեխնիկական են, չնայած ես փորձել եմ բավականին այսպես մատչելի անել, հասկանալով, որ շատ տարբեր բնագավառներից կարող են հետաքրքրվողներ լինել, բայց եթե չհասկացվի խոսքս, կխնդրեմ այդ բանին էլ հենց կանգնեցնել ու հարցնել։ Ինձ թվում է առաջի հարց տվողը ես եմ լինելու պահերի տակ, որտեղ ամենահեռու մասնագիտական առումով մարդը ես եմ, ճիշտ է շատ։ Սկսենք։ Հա, Ժողովուրդ ջան, նորից բարև ձեզ, ուզում եմ ողջունեմ բոլորին։ Այսօր մեր հերթական դասախոսությունը կլինի Հովակիմ Զաքարյանի կողմից։ Հովակիմ ջան, կխնդրեմ քեզ մի քիչ պատմես քո թիմի մասին ու նոր բուն թեմային անցնես ու հիշեցնեմ նաև, որ մենք ձայնագրում ենք այս դասախոսությունները հետագայում բոլորին հասանելի դարձնելու նպատակով։ Մեծ սիրով։ Շնորհակալություն Արտուր ջան հրավերի համար։ Շատ գնահատելի է, որ այսպիսի դասախոսություններ թեկուզ առցանց կազմակերպվում են։ Ես Հովակիմ Զաքարյանն եմ, ղեկավարում եմ հակավիրուսային դեղամիջոցների հայտնաբերման լաբորատորիան մոլեկուլային կենսաբանության ինստիտուտում։ Մենք մինչև վերջերս գիտական խումբ էինք, հիմա արդեն դարձել ենք լաբորատորիա, մեր կյանքի մեջ այդ փոփոխությունը ուղղակի պայմանավորված էր նրանով, որ մեր խմբի թվաքանակը, անդամների քանակը մեծացավ եւ արդեն օֆիցիալ կարող էինք նաեւ լաբորատորիայի ստատուս ունենալ։ Հետևաբար արդեն որպես լաբորատորիա ենք հանդես գալիս, անվանումից արդեն ակնհայտ է, որ մեր հիմնական լաբորատորիայի ուղղությունը նվիրված է նոր հակավիրուսային դեղամիջոցների հայտնաբերմանը։ Մենք հիմնականում ամբողջ խումբը գրեթե երիտասարդներից է կազմված, այս պահի դրությամբ 5 հոգի ենք, նաև ուսանողներ են պարբերաբար մեզ միանում, որոշակի ինչ-որ թեզիսային աշխատանքներ են անում, հետո գնում են շարունակում են իրենց աշխատանքը, կարիերան արդեն այլ լաբորատորիաներում, այսինքն բավականին այսպես հոսք ունենք նաև ուսանողների, բայց հիմնական այսպես թիմը 5 հոգուց է կազմված։ Մենք 2016 թվականից կանք որպես խումբ եւ հենց 2016 թվականից հակավիրուսային հետազոտություններով էինք զբաղվում։ Չնայած վերջի 4 տարին ավելի կենտրոնացած էինք հակավիրուսային նոր դեղամիջոցներ փնտրելու վրա կոնկրետ մեկ վիրուսի դեմ, խոզերի աֆրիկյան ժանտախտի վիրուսի, բայց վերջերս մենք ընդլայնվեցինք, այսինքն սկսեցինք նաև որոշ այլ վիրուսներով զբաղվել, հետևաբար հիմա ավելի կենտրոնացած ենք այնպիսի հակավիրուսային դեղամիջոցներ գտնելուն, որոնք broad spectrum են կոչվում, այսինքն իրենք կարող են ճնշել, ունենալ հակավիրուսային էֆեկտ մեկից ավել տարբեր տեսակի վիրուսների նկատմամբ, ինչը շատ խոստումնալից է, որովհետև մենք հասկանում ենք, որ ցանկացած նոր տեսակի վիրուս, ինչպես օրինակ կորոնավիրուսը, երբ որ ի հայտ է գալիս, շատ արագ հնարավոր չի իր դեմ նոր հակավիրուսային դեղամիջոց ստեղծել եւ շուկա անել, հետեւաբար այն դեղամիջոցները, որոնք ստեղծվում են որպես broad spectrum, այսինքն լայն սպեկտրի դեղամիջոցներ, իրենք կարող են անմիջական կիրառում ունենալ եւ մենք այսօր տեսնում ենք, որ հենց կորոնավիրուսի դեմ նմանատիպ մի դեղամիջոց է օգտագործվում, որը ժամանակին ստեղծվել էր եւ կիրառվում էր որպես լայն սպեկտրի դեղամիջոց։ Շատ լավ, ընդհանուր իմ դասախոսությունս այսօրվա ես ասես 4 հիմնական մասերից եմ կազմել։ Առաջին մասում ես շատ ընդհանուր պատկերացում եմ տալիս, թե ինչ է վիրուսը։ Եթե կան մարդիկ, որոնք բավական ինֆորմացված են, ես նախորդ նեղություն եմ խնդրում, որտեղ այդ մասը կարող է մի փոքր անհետաքրքիր թվալ։ Երկրորդ մասում ուրեմն ավելի խոսում եմ հակավիրուսային դեղամիջոցների մասին։ Երրորդ մասը նվիրված է նրան, թե ընդհանրապես ինչպիսի դասական մեթոդներով են հակավիրուսային դեղամիջոցները հայտնաբերվում։
Եվ արդեն 4-րդ մասը դասախոսության նվիրված է այն մեթոդին, որը մենք ենք ստեղծել, եւ այդ ստեղծման process-ի մեջ նաեւ շատ էական, այսպես մասնակցություն է ունեցել EIF-ը, որովհետեւ իրենց կողմից տրամադրված դրամաշնորհը թույլ տվեց մեզ մեր հաշվողական ռեսուրսները մեծացնել, հզորացնել, որը եւ մենք հիմա շատ ինտենսիվ կիրառում ենք։ Շատ լավ։ Ինչ է վիրուսը։ Վիրուսը ըստ էության դա ցանկացած տեսակի վիրուս, դրանք բոլորը ներբջջային պարազիտներ են, այսինքն իրենք ապրում են բջիջների ներսում եւ իրենք օբլիգատ պարազիտներ են, այսինքն իրենք պարտադիր մակաբուծման եղանակով են ապրում, իրենք բջջից դուրս, բջջից անկախ գոյություն ունենալ չեն կարող։ Սա շատ կարևոր հատկանիշ է, որպեսզի մենք հասկանանք։ Եվ ունեն բավականին այսպես պրիմիտիվ կառուցվածք ի տարբերություն կյանքի բջջային տեսակների, հա։ Հիմնականում իրենք ունեն սպիտակուցային, այսպես տուփիկ, որը կարելի է անվանել կապսիդ, հա, այս պարագայում դա protein code-ն է նշված, բայց ինքը նույն կապսիդն է։ Այդ սպիտակուցային, ուրեմն կապսիդի տուփիկի նպատակը այն է, որ իր ներսում փաթեթավորվում է վիրուսի գենետիկական ժառանգական նյութը, դա կարող է լինել DNT, բայց նաև կարող է լինել RNT, որովհետև շատ վիրուսներ, ինչպես օրինակ կորոնավիրուսը, իրենց գենոմը RNT է։ Բացի դրանից որոշ վիրուսներ, բացի կապսիդից կարող են ունենալ նաև արտաքին թաղանթ, envelope-ը, օրինակ հենց նույն կորոնավիրուսը ունի արտաքին թաղանթ, որի վրա կարող են լինել այդ թաղանթի վրա որոշակի սպիտակուցներ, որոնք օգնում են, որ վիրուսը կպնի բջջին, ամրանա բջջի վրա, որպեսզի հետո մտնի բջջի ներս։ Ինչպես ասեցի, կապսիդը, այդ սպիտակուցային տուփիկը իր գլխավոր նպատակը, որպեսզի ներսում պահի ժառանգական նյութը վիրուսի, RNT-ն կամ DNT-ն, իրենք կառուցվածքով ընդհանրապես բոլոր վիրուսները բազմատեսակ են լինում, հիմնականում իրենց կառուցվածքը շատերապես կախված է կապսիդի տեսքից, հիմնական տարածվածությունը ունեն իկոսայդրալ կապսիդները, այսպես տուփիկն է, որը դուք ցախ մասում տեսնում եք, բայց կան օրինակ նաև գլանաձև կապսիդներ, օրինակ ֆիլամենտային կապսիդներ, այդպիսի վիրուսներ էլ կան, որոնց կապսիդը նման կառուցվածք ունի, եւ ընդհանրապես շատ ավելի բարդ, այսպես հետաքրքիր կառուցվածք ունեն հենց այսպես գլուխ վզիկ կոչվող ֆագերը, սրանք վիրուսների մի ամբողջ հսկա խումբ է, որոնք վարակում են բակտերիաներին։ Եվ ստանդարտ տարբեր նկարներից, կինոներից դուք հավանաբար այսպիսի նկարներ եք տեսել, բոլոր այդ վիրուսները, որոնք այսպիսի կառուցվածք ունեն, իրանք ֆագեր են եւ վարակում են հիմնականում բակտերիաներին։ Չափսերով վիրուսները չափազանց փոքր են, այսինքն իրենց չափսերը տատանվում են մոտավորապես 100 ուրեմն նանոմետրից մինչև մի քանի 100 նանոմետր, որը էապես ավելի փոքր է, քան բակտերիաները եւ բնականաբար էապես շատ ավելի փոքր է, քան կենթանական կամ բուսական բջիջները, ինչի շնորհիվ հենց վիրուսները կարողանում են մտնել բջջի մեջ եւ այնտեղ մակաբուծել եւ այնտեղ մնալ։ Բայց որոշ դեպքերում հանդիպում են բավականին նաեւ մեծ վիրուսներ, մենք գիտենք դեպքեր, իրանք կոչվում են giant, այսինքն հսկա վիրուսներ, որոնց չափսը կարող է հասնել մինչև անգամ 1 միկրոմետրի եւ հետեւաբար իրանց կարելի է տեսնել բավականին այսպես պրիմիտիվ լուսային մանրադիտակների օգտագործման շնորհիվ, բայց հիմնականում վիրուսները, ինչպես ասի, 100-ից 200 մինչև 300 նանոմետր չափսի են լինում եւ իրանց ուսումնասիրելու համար, իրանց վիզուալիզացնելու, տեսնելու համար օգտագործում են էլեկտրոնային մանրադիտակներ։ Շատ լավ, վիրուսները մեզ հետաքրքիր են առաջին հերթին այն պատճառով, որ բազմաթիվ հիվանդություններ մարդու այդ հիվանդությունների հարուցիչներն են հանդիսանում վիրուսները։ Այդ հիվանդությունները շատ են, ես դրանց վրա չեմ կանգնի, ուղղակի մի քանիսի օրինակները այստեղ նկարով բերված են, ու ամենաշատը հավանաբար դուք բնականաբար լսել եք սուր շնչառական վարակների մասին, որոնց ուրեմն թվին նաև պատկանում է կորոնավիրուսային COVID-ը, հա, որի հարուցիչը կորոնավիրուսն է, բայց բացի դրանից բազմաթիվ այլ հիվանդություններ կան, օրինակի համար գաստրոենտերային հիվանդություններ, աղիքային հիվանդություններ, ստամոքսային հիվանդություններ, որոնց հարուցիչներ օրինակ կարող է լինել ռոտավիրուսները, դա հատկապես տարածված օրինակ երեխաների մոտ, եւ երբ որ ասում եմ շատ տարածված, նկատում եմ, որ երկրագնդի բնակչության երեխաների պարագայում 15-20% կարող է իր կյանքի որոշակի փուլում ունենալ ռոտավիրուս։ Բնականաբար բարեբախտաբար ինքը մահացու չի, բայց առողջական խնդիրներ կարող է առաջացնել։ Շատ
տարածված եւ ցավոք սրտի այսպես պոպուլյար դարձած վիրուս է միավը, որը ձիահի հարուցիչն է եւ մենք գիտենք, որ այսօրվա դրությամբ տասնյակ միլիոնավոր մարդիկ ունեն միավ եւ մոտ 40 միլիոն մարդ աշխարհում վերջի 35 տարվա ընթացքում մահացել է ուրեմն ձիահի հիվանդության պատճառով եւ ինքը միջև հիմա ակտուալ խնդիր է։ Ուրիշ վիրուսներ, որոնք էլի շատ տարածված են, օրինակ հեպատիտ B-ն, հեպատիտ C-ն, ընդհանրապես երևի կզարմանաք, որ ասեմ, այս պահի դրությամբ աշխարհում մոտ 260 միլիոն մարդ ունի հեպատիտ B քրոնիկ վիճակով։ Այսինքն 260 միլիոն մարդ այս պահին այդ վիրուսային հիվանդությունը ունի, դա ըստ էության երկրագնդի բնակչության գրեթե 3%-ն է կազմում։ Եվ ամեն տարի մի քանի 100,000 մարդ մահանում է այդ հեպատիտ B-ի ուրեմն պատճառով։ Ընդհանրապես այդպիսի հիվանդությունները վիրուսային շատ լուրջ ակտուալ խնդիր են հատկապես զարգացող երկրների համար, որոնք ունեն լուրջ առողջապահական համակարգի հետ կապված խնդիրներ։ Եթե մենք օրինակ վերցնենք ամբողջ Աֆրիկա մայրցամաքը, մենք կտեսնենք, որ հիվանդությունների, եթե այսպես շարք կազմենք, ռենքինգը անենք, top 10-ը, որի պատճառով մարդիկ մահանում են, մենք կտեսնենք, որ առաջին տեղում միավն է։ Այսինքն ամեն տարի Աֆրիկայում օրինակի համար մոտ 1 միլիոն մարդ միայն միավից է մահանում, երկրորդ տեղում եւս վիրուսային վարակներն են, սուր շնչառական, 4-րդ տեղում վիրուսները չեն, ուրեմն դայարեան, 5-րդ մալարիան, այսինքն էլի ինֆեկցիոն տարբեր հիվանդություններ, ոչ վիրուսային, բայց ամեն դեպքում առաջին, երկրորդ տեղերում վիրուսային հիվանդություններն են։ Հիմա իհարկե կարող է հարց առաջանալ, ասել լավ, բոլոր վիրուսներն են մահացու, որովհետև մենք գիտենք, որ տարվա մեջ օրինակ լինում է գրիպի այսպես սեզոնային փուլ, երբ որ մարդիկ գրիպ են վարակվում, լավանում են, հա, հետևաբար կարող ենք այստեղ ասել, որ բոլոր վիրուսները չի որ ունեն մահացության միևնույն աստիճանը, միևնույն տոկոսը։ Մենք գիտենք, որ սովորական գրիպի օրինակ սեզոնային, այսինքն գրիպի մահացության աստիճանը մոտ տոկոսը մոտ 0.1-0.2% է, այսինքն վարակված մարդկանց ընդամենը 0.1-0.2%-ն է, որ մահանում են։ Կորոնավիրուսի պարագայում օրինակ դա հասնում է մինչև 3%-ի, պոլիովիրուսի պարագայում տատանվում էր մինչև 5%, հատկապես երեխաների մոտ, բայց ունենք նաև վիրուսներ, որոնք շատ ավելի մահացու են, օրինակի համար էբոլա վիրուսը, որի մասին երևի լսել եք, որտեղ պարբերաբար ամեն 2-3 տարին մեկ Աֆրիկայում այսպես էբոլայի փոքրիկ համաճարակ է լինում որևէ մի փոքրիկ ռեգիոնում, էբոլայի մահացության տոկոսը հասնում է մինչև 60-65%-ի, ինչ-որ սարսափելի մեծ թիվ է, կան էլ ավելի վատ ուրեմն վիրուսներ, օրինակ Մարբուրգը, որի դեպքում մինչև 90% է։ Այսինքն մենք տեսնում ենք, որ կան վիրուսներ, որոնք լուրջ խնդիր են առողջապահական համակարգի համար, որոշ վիրուսներ այսօր այլևս այդ խնդիրը իրենցից չեն ներկայացնում, օրինակի համար պոլիովիրուսը, որի մասին ասացի, որ ժամանակին երեխաների մոտ 5%-ը մահանում էր պոլիովիրուսից, բայց այդ խնդիրը էապես փոխվեց, էապես կարելի ասել հիմնովին լուծվեց պոլիովիրուսի դեմ վակցինայի ուրեմն պատվաստանյութի ստեղծումից հետո, որը 50-ական թվականներին տեղ ունեցավ։ Ես այստեղ մի հատ հետաքրքիր գրաֆիկ եմ բերել, ուրեմն սա Ամերիկայի Միացյալ Նահանգների նահանգներն են, բոլոր կամ մեծամասնությունը առնվազն, եւ մենք տեսնում ենք, երբ որ 55 թվականին է սև գծով, հա, տեղի ունեցավ Ամերիկայում massայական պատվաստման ուրեմն կամպանիան պոլիովիրուսի, դրանից հետո դեպքերը ուրեմն պոլիովիրուսի կտրուկ նվազեցին։ Դեպքերը որքան շատ են, գույները կարմիր է, նարնջագույն, դեղին, որքան նվազում են, այդքան գույնը ուրեմն մարում է եւ հետո սպիտակ է դառնում։ Այսինքն մենք տեսնում ենք, որ եթե դուք կարողանում եք ստեղծել պատվաստանյութ եւ պատվաստել մարդկանց, ապա մի քանի տարի հետո այդ վիրուսը կամ ամբողջովին վերանում է կամ այսպես հազվագյուտ դեպքեր են տեղի ունենում տարեկան կտրվածքով։ Այդպիսի մի ուրիշ օրինակ բնական ծաղիկներ, ժամանակին ամեն տարի 2-ից 3 միլիոն մարդ բնական ծաղիկից էր մահանում, բայց այսօր բնական ծաղիկը, վիրուսը բնության մեջ գոյություն չունի այլևս, նա վերացել է եւ երկու տեղ է ընդամենը պահվում, մեկը Միացյալ Նահանգներում, մեկը Ռուսաստանում հատուկ կենսաբանական լաբորատորիաներում այդ շտամերը պահվում են, որպեսզի հետագայում եթե խնդիր լինի, ելի այդ շտամերի հիման վրա պատվաստանյութ ստեղծվի։ Շատ լավ, բայց մյուս կողմից մենք գիտենք, որ նաև բազմաթիվ վիրուսներ կան, որոնց դեմ պատվաստանյութ չկա, օրինակ հենց միավը։
ես խոսքի սկզբում ասացի, որ միավից ամեն տարի 1.5-ից 2 միլիոն մարդ է մահանում եւ գլոբալ արդեն տասնյակ միլիոնավոր մարդիկ մահացել են եւ որևէ պատվաստանյութ միավի դեմ օրինակ չկա, կամ նույն հեպատիտ C-ի դեմ չկա որևէ պատվաստանյութ եւ այս պարագայում երբ որ չկան պատվաստանյութեր, միակ այսպես ալտերնատիվը, արդյունավետ ալտերնատիվ մեթոդը պայքարի դառնում են հակավիրուսային դեղամիջոցները։ Այս պահի դրությամբ, այսինքն 2021 թվականի դրությամբ FDA-ի կողմից, դա ամերիկյան հատուկ կառույց է, որը գրանցում է դեղամիջոցները, գրանցվել է 90-ից մի փոքր ավել հակավիրուսային դեղամիջոցներ եւ այդ հակավիրուսային դեղամիջոցները ստեղծվել են 9 տարբեր վիրուսների նկատմամբ։ Այդ 9 վիրուսների մեջ օրինակ մտնում է հենց միավը, մտնում է հեպատիտ C-ն, հեպատիտ B-ն, ցիտոմեգալովիրուսները, հերպես ընտանիքից, մի խոսքով 9 տարբեր տեսակի վիրուսներ, իսկ այդ 90 տեսակի հակավիրուսային դեղամիջոցներն էլ իրենց հերթին կարելի է պայմանական բաժանել մի քանի խմբերի ըստ կամ իրենց կառուցվածքային առանձնահատկության կամ էլ իրենց կատարած ֆունկցիոնալ առանձնահատկության։ Այսինքն այն մեխանիզմը, թե որով իրենք ճնշում են վիրուսին, դա կարող է պատճառ լինել, որ մի քանի տարբեր հակավիրուսային դեղամիջոցներ խմբավորվեն մեկ ընտանիքի մեջ։ Այստեղ նշել եմ ըստ էության 8 այդպիսի տեսակներ հակավիրուսային դեղամիջոցների, դրանցից ամենահավանաբար տարածվածը, որի մասին միգուցե լսել եք, դրանք նուկլեոզիդային անալոգներն են, որոնք շատ տարածված են եւ ըստ էության ամենահին հակավիրուսային դեղամիջոցների ընտանիքն է, որը դեռևս 70-ական թվականներից ստեղծվել եւ օգտագործվում է, կան հակավիրուսային ուրեմն դեղամիջոցներ, որոնք հենց գրիպի վիրուսի դեմ են եւ իրանց խմբավորում են այդ ընտանիքի մեջ, կան հակավիրուսային դեղամիջոցներ, որոնք սպეციფიկ ճնշում են միավ վիրուսի հատուկ այնպիսի երկու ֆերմենտները, որոնք շատ սպეციფიկ են միավ վիրուսին եւ չեն հանդիպում ուրիշ վիրուսների մոտ, օրինակ ինտեգրազ, ուրեմն ֆերմենտը, ես չեմ խորանա դետալների մեջ, բայց հավատացեք ինձ, որ սա սպეციფიկ սպիտակուց է, որը հենց այդ ընտանիքի միավ վիրուսին է, ռետրովիրուսներին է ընդհանրապես բնորոշ։ Շատ լավ, որն է հակավիրուսային դեղամիջոցների այսպես ազդեցության եղանակը, ինչպես են իրանք կարողանում վիրուսին սպանել։ Ուղղակի մի հատ հարց տամ, էլի կներեք։ Իհարկե։ Այսինքն այդ դեղամիջոցների շնորհիվ է, որ իրականում ինչքան գիտեմ, միավով վարակված մարդիկ կարան հանգիստ շարունակեն ապրել ու նույնիսկ կարծեմ դեղամիջոցները չեզոքացնում են լրիվ էֆեկտները ու անգամ դարձնում են ոչ փոխանցելի վարակը, այդ ճիշտ է, թե մասամբ ճիշտ է, եթե դեղամիջոցները իրենք օգտագործում են, օրինակ միավի պարագայում, իրենց կյանքը ըստ էության որակական լուրջ փոփոխության չի ենթարկվում, որովհետև այսօրվա դրությամբ կան շատ արդյունավետ ուրեմն միավային դեղամիջոցներ, որոնք վիրուսի քանակը շատ այսպես մինիմալ շեմի վրա են պահում օրգանիզմում։ Ցավոք սրտի մենք չունենք որևէ մի այսպայդրությամբ հակամիավային դեղամիջոց, որը ամբողջությամբ օրգանիզմը մաքրի վիրուսից, բայց վիրուսի քանակը լինում է այսպես մինիմալ շեմի վրա եւ մարդու կյանքի որակի վրա դա որևէ ձևով այլևս չի ազդում, իսկ մենք գիտենք, որ միավի պարագայում ամենակարևոր խնդիրը, եթե մարդը դեղ չի ընդունում, վիրուսի քանակը շատանում է կտրուկ, վիրուսը բազմանում է իմունային համակարգի բջիջներում, արդյունքում այդ մարդիկ իմունիտետը իրենց ըստ էության անջատվում է եւ իրենք շատ զգայուն են դառնում այլ վարակների նկատմամբ ու հիմնականում մահանում են այլ վարակների պատճառով, այսինքն օրինակ կարող են մահանալ նույնիսկ սնկային այնպիսի վարակներից, որոնք առողջ իմունիտետ ունեցող մարդկանց պարագայում այդ վարակները ընդհանրապես մենք չենք էլ զգում, որ տեղի է ունեցել, բայց այդ մարդիկ մահանում են, որովհետեւ իմունիտետը լրիվ քայքայված է լինում միավի պատճառով։ Հիմա եթե այդ դեղամիջոցները իրենք ընդունում են բժշկի կողմից նշանակված պարբերականությամբ եւ ընդունում են ամբողջ կյանքի ընթացքում, ապա իրենք ունենում են նորմալ իմունային համակարգ, ուղղակի իհարկե պետք է ամբողջ կյանքի ընթացքում խմեն, օգտագործեն այդ հակավիրուսային դեղամիջոցները։ Ըստ էության հակավիրուսային դեղամիջոցները ազդում են տարբեր փուլերի վրա վիրուսների։ Վիրուսը քանի որ ինքը ներբջջային պարազիտ է, ինքը պետք է օրինակի համար ամրանա բջջի մակերեսին, որպեսզի մտնի բջջի ներս։ Կան
դեղամիջոցներ, որոնք ազդում են հենց այդ process-ի վրա, վիրուսի ամրացմանը բջջի մակերեսին։ Այսինքն իրենք խանգարում են այդ process-ին, վիրուսը չի կարողանում ամրանալ եւ հետեւաբար չի մտնում բջիջ, վարակը տեղի չի ունենում։ Սա մի մեխանիզմն է։ Կան հակավիրուսային դեղամիջոցներ, որոնք ազդում են արդեն վիրուսի վրա հենց բջջի ներսում տարբեր ուրեմն վիրուսի համար կարևոր փուլերում։ Օրինակ բոլոր վիրուսները երբ որ մտնում են բջիջ, իրենց գլխավոր գործառույթը, ֆունկցիան կայանում է իրենց վերարտադրելու մեջ, այսինքն մեկ վիրուսային մասնիկը մտավ բջջի ներս, ինքը պետք է իրակ տասնյակ, եթե ոչ հարյուրավոր կոպիաները ստեղծի շատ կարճ ժամանակահատվածում, երբ որ մենք խոսում ենք կարճ ժամանակահատված, դա նկատում ենք մի քանի ժամից մինչև առավելագույնը 1 օր։ Վիրուսը պետք է շատ արագ այդ կոպիաները ստեղծի եւ դուրս գա բջիջ, որպեսզի վարակի նոր առողջ բջիջներ։ Հիմա կոպիա ստեղծելը դա ենթադրում է, որ առաջին հերթին պետք է օրինակի համար իր ժառանգական գենետիկական նյութը, RNT-ն կամ DNT-ն շատացնի, կոպիաները անի դրա։ Կան հակավիրուսային դեղամիջոցներ, որոնք հենց այդ process-ի վրա են ազդում, այսինքն չեն թողնում, որպեսզի DNT-ն կամ RNT-ն շատանա։ Ունենք նաև հակավիրուսային դեղամիջոցներ, որոնք կոնկրետ ազդում են վիրուսի արդեն բջջից դուրս գալու process-ի վրա, հենց այդ դուրս գալու մեխանիզմի վրա են ազդում, օրինակի համար որոշ նեյրոամինիդեզային ինհիբիտորները, որոնք գրիպի վիրուսի դեմ են օգտագործվում, իրենք հենց բլոկ են անում այդ վերջի փուլը, որ այն պահը, երբ պետք է վիրուսը դուրս գա բջջից։ Այսինքն մենք տեսնում ենք, որ վիրուսի կյանքի տարբեր փուլերի վրա ազդող դեղամիջոցներ կան, եւ օրինակ նույն միավի պարագայում մարդիկ իդեպ խմում են միավի դեպքում ոչ թե մեկ դեղամիջոց, այլ մի քանի դեղամիջոցների կոկտեյլ, որպեսզի ազդեցությունը հակավիրուսային ավելի էֆեկտիվ լինի։ Այսինքն 2 կամ 3 դեղերի խառնուրդ է լինում, մի դեղը օրինակ ճնշում է վիրուսի ամրանալը բջջի մակերեսին, մյուս դեղը ճնշում է վիրուսի RNT-ի կամ DNT-ի շատանալու process-ը եւ մեկ այլ դեղը ճնշում է լրիվ այլ մի process։ Այդ կոկտեյլը թույլ է տալիս, որպեսզի էֆեկտը հակավիրուսային ավելի ուժեղ լինի։ Հիմա ես երկու օրինակներ ուղղակի ցույց կտամ, թե ընդհանրապես այդ դեղամիջոցները ոնց են աշխատում, եւ երկուսն էլ միավի օրինակով հենց կբերեմ։ Միավի մասին շատ կարճ ստատիստիկան ուղղակի ասեմ, որ այսօրվա դրությամբ մոտ 100 միլիոն դեպք է գրանցվել միավի, այսինքն վերջի 40 տարվա ընթացքում, երբ որ միավը հայտնաբերվեց, այս 40 տարվա ընթացքում 100 միլիոն մարդու մոտ միավը ուրեմն գրանցվել է։ Մարդիկ միավ պոզիտիվ են համարվել։ Ամեն տարի մոտավորապես 1.7-ից մինչև 2 միլիոն նոր միավի դեպք է գրանցվում աշխարհում, այս պահի դրությամբ, եւ ցավոք սրտի 30 միլիոնից ավել մարդ արդեն մահացել են միավից, հետո որ ինքը շատ լուրջ ակտուալ խնդիր է։ Մի դեղի օրինակ եմ բերում միավի հետ կապված, ամենավերջի դեղերից մեկն է, որը շատ լայն կիրառվում է վերջի տարիներին, Maravirok իր բրենդային անունն է այդ դեղամիջոցի, այլ ոչ թե քիմիական նյութի անունը։ Ուրեմն Maravirok-ը ինչ է անում, ինքը հենց խոչընդոտում է միավի, ուրեմն այսպես ամրանալը բջջի մակերեսին։ Ընդհանրապես բոլոր վիրուսները ոնց են ամրանում, իրանք սովորաբար կպնում են բջջի մակերեսին եղած որոշակի սպիտակուցներին, որոնց անվանում ենք ռեցեպտորներ, հա, կպնում են այդ ռեցեպտորին կպնելուց հետո իրանք ներս են մտնում, դեպի բջիջ են մտնում։ Դա շատ նման է, գիտեք, ես անալոգիան միշտ ուսանողների հետ, երբ որ պատմում էի, տանում էի դռան բռնակի հետ, հա, դու պետքա բռնակը բռնես, որպեսզի կարողանաս դուռը բացել ու ներս մտնել։ Այդ բռնակը ռեցեպտորներն են, եւ օրինակի համար Maravirok-ը ինչ է անում, այն հատվածը ռեցեպտորի, որին պետքա կպնի վիրուսը, այստեղ քառակուսիով նշված է այդ հատվածը, Maravirok քիմիական մոլեկուլը ինքն է կպնում այդ հատվածին եւ արդյունքում չի թողնում, որպեսզի վիրուսը ինքը կարողանա ամրանալ այդ հատվածին, որովհետեւ փոխվում է այդ հատվածի ամբողջ տարածական տեսքը։ Երբ որ տարածական տեսքը փոխվում է, պատկերացրեք բռնակը, այդ բռնակի եզրը կոտրվեց, չկա, դուք այլևս չեք կարողանում այդ բռնակին ամրանալ, հետեւաբար եթե չեք ամրանում, չեք բռնում բռնակը, դուռն էլ չեք կարողանում բացել։ Այսինքն շատ պրիմիտիվ, այսպես մեխանիկական process է, քիմիական նյութը կապվում է այդ հատվածին, փոխում է իր տարածական պատկերը եւ արդյունքում վիրուսը չի կարողանում այդտեղ կպնել եւ ներս մտնել։ Սա մի օրինակն էր։ Երկրորդ օրինակը այն նուկլեոզիդային անալոգներն էին, որի մասին ես ասացի, որ իրենք ամենատարածված հակավիրուսային դեղամիջոցներն են եւ ամենահինը։ Ես մի օրինակ բերեմ, բայց մինչև այդ օրինակի մասին ուղղակի շատ այսպես ընդհանուր
հիշեցնեմ այսպես դպրոցական կուրսից, թե ինչ են իրենից ներկայացնում նուկլեոտիդները։ Եթե հիշում եք, նուկլեոտիդները դրանք 5 տեսակի են՝ ադենին, ուրեմն ցիտոզին, գուանին, թիմին եւ RNA մոլեկուլներում նաեւ ուրացիլ, եւ այդ նուկլեոտիդները դրանք ըստ էության կառուցվածքային բլոկներ են, որից կառուցվում է RNT-ն եւ DNT-ն։ Այսինքն քիմիական էլեմենտներ են դրանք, որի միջոցով դու կառուցում ես DNT-ի մոլեկուլը կամ RNT-ի մոլեկուլը։ Առանց այս ուրեմն էլեմենտների դու չես կարող դրանք կառուցել։ Հիմա նուկլեոտիդային անալոգ հենց արդեն անունից երևում է, դա նշանակում է, որ մենք ունենք քիմիական ինչ-որ այլ մոլեկուլներ, որոնք իրենց կառուցվածքով շատ նման են իմ նշած այս 5 նուկլեոտիդներին, որոնք մտնում են DNT-ի եւ RNT-ի կազմի մեջ, բայց որոշակի տարբերություն ունեն։ Եվ այդ որոշակի տարբերությունը շատ հետաքրքիր դեր է կատարում, երբ որ այդ անալոգը ընդգրկվում է DNT-ի կամ RNT-ի շղթայի սինթեզի process-ի մեջ, որովհետև հատուկ ֆերմենտ կա, որը գալիս է, նստում է եւ սկսում է այդ շղթան կառուցել։ Հիմա ինքը այդ ֆերմենտը որպես կանոն օգտվում է այդ նշածս 4 նուկլեոտիդներից, բայց քանի որ անալոգը շատ նման է կառուցվածքով, իրան էլ է վերցնում, սխալվում է, վերցնում է, բայց հենց վերցրեց եւ ընդգրկեց նոր շղթայի ուրեմն կառուցման process-ի մեջ շղթան կանգ է առնում։ Այլևս դրանից հետո սինթեզը չի շարունակվում։ Եւ արդյունքում դուք ինչ եք ունենում, ընդգրկվել է այս սխալ ուրեմն նուկլեոտիդը, շղթան ընդհատվում է այդտեղ եւ արդյունքում դուք ունենում եք, որ վիրուսային DNT-ն կամ վիրուսային RNT-ն չի սինթեզվում ամբողջովին։ Իսկ եթե վիրուսային գենոմը ամբողջովին չի սինթեզվել, նշանակում է նոր վիրուսային մասնիկներ չեն կարող առաջանալ։ Սա էլ ուրեմն հակավիրուսային ազդեցության մի մեխանիզմ է, որը շատ լայն տարածված է։ Եվ այստեղ նուկլեոտիդային մի անալոգի օրինակ եմ բերել, որը օգտագործվում է հիմա, լամիվուդինը։ Սա հայտնաբերվել է դոկտոր Ռայմոնդ Շինազիի կողմից, ինքը մեր լաբորատորիայի շատ լավ այսպես գործընկերն է, մենք հիմա իր հետ համագործակցում ենք մի քանի տարբեր պրոյեկտների շրջանակում, շատ հայտնի անձնավորություն է, որտեղ ինքը մի քանի դեղամիջոցներ է ստեղծել, որոնք օգտագործվում են եւ միավի դեմ, եւ հեպատիտ C ուրեմն վիրուսի դեմ։ Շատ լավ, ինչպես են այդ դեղամիջոցները հայտնաբերվում, հա, ընդհանրապես Ռայմոնդ Շինազին կամ որևէ այլ մեկը ինստիտուտներ դրանք լինեն ակադեմիական, թե ֆարմա ինդուստրիան, հա, ինչպես են այդ դեղամիջոցները գտնում։ Ըստ էության 4 դասական եղանակ կա այսօր, որ օգտագործվում է եւ ֆարմա ինդուստրիայի կողմից եւ ակադեմիական լաբորատորիաների, հա, 4 եղանակները այսպես պայմանական անվանումներ ունեն։ Մեկը կոչվում է ուրեմն մոլեկուլային թարգեթի, այսինքն մոլեկուլային թիրախի ուրեմն սկրինինգի մոտեցում, երբ որ դու գիտես, ունես ուրեմն թիրախը, այսինքն գիտես որն է քո մոլեկուլային թիրախը, եւ դու փորձում ես նոր մոլեկուլներ գտնել, որոնք այդ թիրախի հետ փոխազդում են։ Այսինքն դա ենթադրում է, որ դու ունես որոշակի մեթոդաբանություն արդեն մշակած, որը քեզ թույլ է տալիս տեսնել, հա, կամ չափել, արդյոք քո նոր մոլեկուլը այդ թիրախի հետ փոխազդում է, ֆիզիկական փոխազդեցություն տեղի ունենում, թե չէ։ Եթե տեղի ունենում, դա նշանակում է դա լավ տեխնացու է, որպեսզի հետագա ուսումնասիրություններ անես այդ մոլեկուլի հետ եւ տեսնես արդյոք այդ մոլեկուլը կարող է ուրեմն դառնա դեղամիջոց։ Հիմա ըստ էության, եթե դու ունես այդ մեթոդաբանությունը, այսինքն assay-ները գոյություն ունեն, develop եղած են, դու կարող ես հազարավոր մոլեկուլներ թեստավորել թիրախի դեմ, գտնել լավագույն տեխնացուին, ենթադրենք X մոլեկուլին, հետո լաբորատորիայում սկսես այդ X մոլեկուլի տարբեր փոփոխություններ անել։ Այսինքն փոքրիկ մի ատոմը փոխես, մոդիֆիկացիաները ստանաս, տեսնես, արդյոք ավելի լավ կփոխազդի, թե չէ։ Դա կոչվում է lead optimization, այսինքն դու օպտիմիզացնում ես քո եղած լավագույն տեխնացուին։ Եվ երբ որ այդ օպտիմիզացիան սպառվում է, այսինքն դու գտնում ես ամենալավագույն տարբերակը մոլեկուլի, դու արդեն սկսում ես իր preclinical ուսումնասիրությունները, այսինքն նախակլինիկական հետազոտությունները, դրա մեջ մտնում են թունաբանական հետազոտությունները, կենդանիների վրա հետազոտությունները եւ այլն, ու եթե հաջողությամբ են ավարտվում, դու այդ տեխնացու մոլեկուլը տանում ես ուրեմն կլինիկական փորձարկումների փուլ, իսկ արդեն կլինիկական փորձարկումները ենթադրում է, որ դա անում ես մարդկանց ուրեմն ներգրավելով այդ փորձարկումների մեջ։ Մյուս տարբերակը phenotypic screening-ն է, երբ որ դու չունես մոլեկուլային թիրախ, բայց դու գիտես այն երևույթը, որը ուզում ես օրինակի համար ճնշես կամ հակառակը, որը ուզում ես խրախուսես։ Օրինակի համար, պարզ օրինակ, հա, դու աշխատում ես քաղցկեղային բջիջների հետ
Եվ դու գիտես, որ ամենալավ քաղցկեղային դեղերը դրանք են դեղերն են, որոնք ուղղակի սպանում են քաղցկեղային բջիջներին։ Մոլեկուլային մեխանիզմը կամ մոլեկուլային թիրախը այս պարագայում համար էական չի։ Դու վերցնում ես բջիջները եւ էլի հազարավոր մոլեկուլներ ես սկսում թեստավորել, որպեսզի գտնես այն լավագույն տեխնացուին, որը ուղղակի սպանում է այդ բջիջներին։ Ինչ մեխանիզմով։ Դա արդեն հաջորդ փուլում դու կարող ես որոշել։ Այսինքն սկզբում դու գտնում ես լավագույն մոլեկուլին, հետո որոշում ես մեխանիզմը, այս target identification-ը, եւ հետո անցնում ես այն մյուս քայլերին, որի մասին ես ասացի արդեն վերևում։ Մեկ այլ տարբերակ կա, որը drug repurposing-ը կոչվում։ Այսինքն արդեն գոյություն ունեցող դեղերի շրջանակում ես դու աշխատում։ Ի տարբերություն առաջին երկուսի, որը վերևում նշեցի, drug repurposing-ը շատ ավելի արագ տևող process է, որովհետև դու շատ որոշ հետազոտություններ այլևս չես անում, օրինակ preclinical հետազոտությունները չես անում, որովհետև աշխատում ես այն դեղերի հետ, որոնք արդեն ժամանակին անցել են այդ հետազոտությունների փուլերը եւ ամբողջ այսպես ինֆորմացիան հասանելի է այդ դեղերի հետ կապված։ Եվ վերջում իհարկե վերջի մի տարբերակն էլ կա, երբ որ դու նորից drug repurposing ես անում, օգտագործելով էլի այն երկրորդ մեթոդը, phenotypic screening-ի մեթոդը։ Հիմա գիտեք ինչ, խնդիրը նրանում է, որ այս մեխանիզմները, որոնց մասին ես ասացի, դասական 4 տարբերակները, դրանք շատ հայտնի տարբերակներ են եւ ֆարմա ինդուստրիան տասնամյակներ այս տարբերակներն է օգտագործում, բայց կան մի քանի խնդիրներ։ Առաջին խնդիրը, որ նա շատ երկար process է։ Դուք կարաք տեսնեք, որ առաջի երկու ճանապարհով եթե գնաք, այդ ամբողջ process-ը մինչև հասնելը ուրեմն դեղի, լաբորատորիայից մինչև դեղ, տևում է առնվազն 10-ից 12 տարի։ Եվ ինքը նաև շատ թանկ process է։ Այսօրվա դրությամբ արդեն մենք ունենք դեղամիջոցներ, որոնց արժեքը այդ ամբողջ ճանապարհի ընթացքում կազմել է մոտավորապես 2.5 միլիարդ դոլար, այսինքն ընկերությունը, ֆարմա ընկերությունը ծախսել է մոտ 2.5 միլիարդ դոլար, որպեսզի այս ամբողջ process-ով անցնի։ Մեկ այլ կարևոր խնդիր այն է, որ այս process-ը անցնելը դեռևս երաշխիք չի, որ դու վերջում կհաջողվես։ Ընդամենը մոտավորապես 10%-ն է դեղամիջոցների, որոնք հասնում են վերջում շուկա։ Մնացած 90%-ը այս փուլերի տարբեր էտապներում ուղղակի ձախողվում են։ Եվ սա է պատճառը նաև, որ ինչու դեղերի ստեղծման այդ ամբողջ process-ը շատ թանկ է, որովհետև ֆարմա ինդուստրիան եղած նոր դեղերի, որոնք շուկա են հասնում, գնի միջոցով փորձում է փոխհատուցել իր բոլոր նախորդ ձախողումները, որը ինքը ունեցել է։ Ընդհանուր առմամբ Իհարկե, սիրո։ Նախորդ այդ մեթոդների մասով ճիշտ եմ հասկանում, C ու D տարբերակների դեպքում, վերջի երկու տարբերակների դեպքում, եթե դու գոյություն ունեցող դեղերի հիման վրա ես քո ավելի արագ է տեղում screening-ը անում, ավելի արագ է, բայց հավանականությունը, որ դու ինչ-որ լրիվ նոր բան կգտնես, շատ քիչ է, այսինքն կամ շատ զրո է։ Շատ ճիշտ եք հասկանում, այստեղ երկու խնդիր կա սրա հետ։ Ինքը շատ արագ եւ ավելի էժան է, բայց այո, հարցը նրան է, որ նոր բան գրեթե դու չես գտնի, որովհետեւ գոյություն ունեցող դեղերի շրջանակում ես դու փնտրում, հա։ Ուղղակի այս մեթոդները դու կարաս օգտագործես շատ արագ ինչ որ մի դեղամիջոց օգտագործելու համար շուկայում, հա, որը հենց հիմա պետք է։ Դրա ամենավառ օրինակը կորոնավիրուսն է։ Կորոնավիրուսի դեմ օգտագործվող հիմա դեղամիջոցները 2-3, որոնք կան, կլինիկայում օգտագործվում են, դրանք բոլորը վերահայտնաբերվել են drug repurposing-ի միջոցով։ Այսինքն ընդամենը մի քանի ամսվա ընթացքում իրենք շատ արագ այս process-ը արել են եւ ստացել են 1-2 դեղեր, որոնք արդեն կային շուկայում ու սկսել են օգտագործել կորոնավիրուսի դեմ։ Այսինքն drug repurposing-ը իրականում այսպես արագ կարճաժամկետ լուծում է։ Երկրորդ խնդիրը, որ drug repurposing-ի հետ կա, այն է, որ շատ դեղամիջոցներ պատենտավորված են, պատենտներով փակված են, այսինքն ֆարմայի համար դա իհարկե լրջագույն խնդիր է, եթե պատկերացրեք Pfizer-ը գտնում է drug repurposing-ի միջոցով մի հատ դեղ, որի պատենտը պատկանում է, չգիտեմ, Novartis-ին։ Դա խնդիր է, այսինքն այդ պարագայում Pfizer-ը ամենայն հավանականությամբ կամ պետքա Novartis-ից դա գնի, որ ահռելի մեծ ծախս կլինի, կամ էլ չի օգտագործի դա։ Դրա համար drug repurposing-ը դա գոյություն ունեցող մեթոդ է, բայց ինքը շատ լայն չի օգտագործվում եւ եթե օգտագործվում է այսպես օրինակ կորոնավիրուսի դեպքում կամ այլ ինչ որ պարագաներում է օգտագործվում, ավելի սպეციფიկ դեպքերում։
Ընդհանուր առմամբ այդ process-ը, որի մասին մենք խոսում ենք, այսինքն molecular targeting-ի, ուրեմն screening-ի մեթոդը, այս ուրեմն A տարբերակը։ Դա ենթադրում է, ինչպես ասացի, որ դուք գիտեք թիրախը, մոլեկուլային թիրախը գիտեք, դուք սկսում եք հազարավոր նյութեր փորձարկել այդ թիրախի դեմ, գտնվում եք ինչ-որ լավ տարբերակ, օպտիմիզացնում եք, հետո փորձարկում եք կենդանիների վրա, եւ այս դեպքում սա կարող է անverջ լուփել լինի, այսինքն process-ը կարող է անդադ շրջանաձև կրկնվի, որովհետեւ ստացված արդյունքները կարող են բերել նրան, որ դուք որոշեք նոր մոլեկուլներ փորձարկել, արդեն ունենալով որոշակի ինֆորմացիա, որը ձեզ հեշտացնում է այդ process-ը, եւ այդպես շրջանը կարող անընդհատ կրկնվի, մինչեւ որ դուք գտնեք ինչ-որ արժեքավոր մի բան, ու այդ process-ը կարող ասեցի, տևի մինչեւ 10 տարի, եւ այդ 10 տարվա մեջ հիմնական մոտ 5 տարին այս լուփն է, անընդհատ դուք կրկնում եք այս process-ը մինչեւ գտնեք ինչ-որ մի լավ բան։ Շատ լավ։ Ինչը ընդհանրապես Իրանից ներկայացնում թիրախ ասվածը, հա, ես ասում եմ, հա, եթե գիտեք թիրախը, գտնում եք մոլեկուլ, որը փոխազդում է այդ թիրախի հետ։ Որպեսզի շատ պրիմիտիվացնեմ կոնցեպտը, հա, չխորանամ մոլեկուլային մեխանիզմների մեջ, պատկերացրեք, որ մենք ունենք մի հատ այսպես փական, հա, եւ ունենք բանալիներ։ Որոշ բանալիներ այդ փականը չեն կարող բացել, բայց սպეციფიկ ինչ-որ մի բանալի կարա այդ փականը բացի, որովհետեւ կառուցվածքային առումով ինքը համընկնում է փականի կառուցվածքի հետ։ Օրինակ B մոլեկուլը ինքը չի փոխազդում թիրախի հետ, որովհետև իր ստրուկտուրան, կառուցվածքը թույլ չի տալիս փոխազդել, բայց ունենք մի հատ լավ A մոլեկուլ, որը ամբողջովին համընկնում է, փոխազդում է թիրախի հետ եւ փոխազդեցության արդյունքում տեղի ունենում որոշակի գործողություն։ Հիմա այդ գործողությունները բազմաթիվ կարող լինեն։ Օրինակ համար կարա փոխազդի թիրախի հետ եւ արդյունքում թիրախը ճնշվի, ճնշման արդյունքում օրինակ քաղցկեղային բջիջները չբազմանան այլևս։ Կամ հակառակը կարա փոխազդի թիրախի հետ, թիրախը ակտիվանա եւ արդյունքում օրինակ համար ճնշի ինչ-որ մի վիրուսային սպիտակուցի կամ ամբողջ վիրուսի ուրեմն բազմացումը։ Այսինքն action-ները, գործողությունները շատ բազմաթիվ կարող լինեն, բայց դրանց հիմքում ընկած է շատ պրիմիտիվ ֆիզիկական փոխազդեցություն։ Մոլեկուլը փոխազդեց թիրախի հետ, արդյունքում թիրախը փոփոխվեց եւ տեղ ունեցավ այդ գործողությունը։ Շատ լավ, երբ որ այս բազ ինֆորմացիան մենք ունենք, հարց առաջանում եւ այդ հարցը առաջացել է մոտ 30 տարի առաջ։ Լավ, եթե մենք գիտենք թիրախի կառուցվածքը, հա, եւ նաեւ հասկանում ենք այդ պարզագույն պրինցիպները, թե ոնց կարա մոլեկուլը փոխազդի թիրախի հետ, այսինքն այդ ֆիզիկա-քիմիական օրենքները, որոնք գտնվում են այդ փոխազդեցության հիմքում, արդյոք հնարավոր է այդ թիրախ եւ մոլեկուլ փոխազդեցությունը սիմուլացնել, այսինքն համակարգչային մոդելներ ստանալ, որոնք համակարգչի մեջ ցույց կտան մոլեկուլը փոխազդում է թիրախի հետ, թե չի փոխազդում։ Պարզվում է իհարկե հնարավոր է եւ այդ մեթոդները սկսեցին մշակվել դեռևս 90-ական թվականներին եւ հիմա արդեն, այսինքն մոտ 30 տարի հետո, իրանք շատ լայն օգտագործվում են եւ ընդհանուր առմամբ իրանք կարանք անվանենք որպես virtual screening, այսինքն վիրտուալ սկրինինգներ, երբ որ դուք ունեք թիրախի կառուցվածքը, այդ կառուցվածքները իդեպ ստանում են մի քանի մեթոդներով, օրինակի համար կրիստալոգրաֆիայի եղանակով կամ NMR-ով եւ կամ կառուցվում են հոմոլոգիական մոդելներով, այսինքն դուք ունեք երկու սպիտակուց, որոնք իրար շատ նման են, բայց գիտեք մենակ մեկի կառուցվածքը, կարաք հոմոլոգիայի միջոցով նաեւ երկրորդի կառուցվածքը ստանաք արդյունքում։ Հիմա էական չի ոնց են ստացել, եթե կա սպիտակուցի կառուցվածքը, այսինքն թիրախի կառուցվածքը, կան բավականին լավ այսօրվա դրությամբ համակարգչային մոդելավորման ծրագրեր, այսինքն վիրտուալ միջավայր ստեղծող ծրագրեր, որոնք թույլ են տալիս ձեզ տեսնել արդյոք ձեր փոքր մոլեկուլը կարա փոխազդի այդ թիրախի որոշակի հատվածների հետ։ Հիմա արդեն ակնհայտ է դառնում այսքանից հետո, որ եթե այդպիսի մեթոդներ, այդպիսի համակարգչային գործիքներ գոյություն ունեն, ուրեմն կարելի է այն ինչ որ ես ասում եի ամենասկզբում, երբ որ 100 հազարավոր մոլեկուլներ ես թեստավորում լաբորատորիայում, դա կարելի է անել համակարգչի մեջ։ Եվ բնականաբար սա ունի դրական առավելություններ։ Առաջինը, որ դու շատ ավելի արագ ես այդ process-ը անում, որովհետև համակարգիչը ավտոմատացված դառնում է շատ անգամներ ավելի արագ, քան մարդը կաներ ուրեմն լաբորատորիայում։ Բացի դրանից դու ահռելի ծախսեր ես նվազեցնում, դու պետք չունես 100 հազարավոր մոլեկուլներ գնել ու իրական կյանքում ստուգել։ Ընդհանրապես պետքա դրանց էլեկտրոնային կառուցվածք ունենալ եւ
համակարգիչը ուրեմն ինքը կստուգի թիրախի հետ փոխազդեցություն կա թե չկա։ Բայց դրա հետ մեկտեղ են որ ասում են կյանքը շատ լավ կլիներ, եթե խնդիրներ չլինեին, պարզվում է որ մոլեկուլային սիմուլյացիաները, այսինքն այդ վիրտուալ սիմուլյացիաները, իրանք ունեն նաև որոշակի լուրջ մինուսներ, հա, թերություններ։ Ամենագլխավոր թերությունը սիմուլյացիայի մեջ հենց իր սիմուլյացիա լինելն է։ Այսինքն սիմուլյացիան ամբողջովին չի պատկերում իրականությունը, որովհետև այն ֆիզիկա-քիմիական օրենքները եւ այն ֆիզիկական հատկապես օրենքները, որոնք դրված են սիմուլյացիաների ալգորիթմի հիմքում, իրանք իդեալական իրական կյանքի պատկերը չեն ստեղծում։ Բազմաթիվ բացեր կան, որի արդյունքում ստացվում է, որ prediction-ը, այսինքն արդյոք քո մոլեկուլը կպնում է թիրախին թե չէ, այդ կանխատեսումը բավականին մեծ սխալի տոկոս է ունենում։ Այսինքն դու 100%-ով դերևս չես կարող վստահ լինել, որ ստացված արդյունքները ցույց են տալիս իրական կյանքի պատկերը։ Բացի դրանից մեկ ուրիշ խնդիր էլ կա, որ ցածր արդյունավետությունը, քանի որ ինքը ցածր արդյունավետություն ունի, չնայած շատ արագ է, ինքը բերում է նրան, որ ամեն դեպքում, երբ որ դու այս մեթոդը վիրտուալ սիմուլյացիայի օգտագործում ես, դու ստիպված վերջում, երբ որ որոշում ես օրինակ լավագույն 1000 մոլեկուլներին, որոնք կարան փոխազդեն քո թիրախի հետ, դու ստիպված այդ 1000 մոլեկուլը պետքա գնես եւ իրական կյանքում մեկը էլի իրանց փորձարկես, այսինքն ոչ մի փախուստ չկա, պետքա դու առնես որոշակի քանակի մոլեկուլ ու վերջում իրանց փորձարկես։ Չնայած իհարկե ավելի լավ է առնես 1000 մոլեկուլ, քան թե առնես 1 միլիոն մոլեկուլ, այսինքն ամեն դեպքում ֆինանսական այսպես խնայողություններ դու ունենում ես։ Շատ լավ։ Ամենակարևոր խնդիրներից մեկը նաև որ այսօր կա վիրտուալ սկրինինգի մեջ, դա այն է, որ երբ որ մենք վերցնում ենք թիրախի կառուցվածքը, իսկ թիրախները դրանք հիմնականում 99% դեպքերում սպիտակուցներ են։ Երբ որ մենք վերցնում ենք թիրախի կառուցվածքը, օրինակ ասեցի կրիստալոգրաֆիկ կառուցվածքը կամ NMR-ով ստացված կառուցվածքը, մենք շատ կարևոր մի բան պետք է իմանանք, որ կառուցվածքի այն պատկերը, որը կա, դա մեկ ակնթարթ է, snapshot է, հա, պատկերացրեք դուք ֆոտո եք անում, մարդուն դեմքը ֆիքսեցիք այդ պահին, բայց իրականության մեջ, օրինակ բջջի ներսում, սպիտակուցները դրանք դինամիկ շարժվող կառույցներ են, այսինքն իրանք անընդհատ իրանց կառուցվածքը փոփոխվում է։ Ես այստեղ մի պարզ օրինակ եմ բերել մի սպիտակուցի, որը տարբեր իրավիճակներում բջջի ներսում իր համար իդեպ նորմալ ֆունկցիոնալ վիճակներում, այսինքն դրանք ինչ որ ծայրահեղ վիճակներ չեն, այլ իր նորմալ ֆունկցիոնալ վիճակներն են։ Ինքը տարբեր 6 տարբեր տեսք է ունենում, 6 տարբեր կոնֆորմացիա է ունենում, ընդ որում իրարից շատ էապես տարբերվող։ Դուք օրինակ կարաք վերցնեք, տեսնեք ձախ վերևի կառուցվածքը, համեմատեք օրինակ ներքևի աջ կառուցվածքի հետ եւ կտեսնեք լրիվ տարբեր կառուցվածքներ են, չնայած սպիտակուցը կոնֆորմացիան տարբեր են, բայց սպիտակուցը նույնն է։ Եվ հետեւաբար հարց առաջանում, եթե կոնֆորմացիաները այսպես անընդհատ փոփոխվում են, հա, այդ փականը, որ այդ կոնֆորմացիան է, եթե այդ փականի կառուցվածքը անընդհատ փոփոխական է, որքանով հավաստի կլինի այն մոլեկուլները, որոնք փոխազդում են մի վիճակի հետ, բայց կարող է մյուս վիճակներում չեն փոխազդում, այսինքն virtual screening-ը, որը մենք անում ենք ըստ էության սպիտակուցի մի վիճակի համար, բայց այդ վիճակում սպիտակուցը կարող է բջջի կյանքում գտնվում ընդամենը շատ փոքր պատահական պահի, մնացած բոլոր դեպքերում ինքը լրիվ այլ վիճակներում է գտնվում։ Ես այս պահին կուզեի կանգ առնել այս կետի վրա եւ հարցնել, եթե կա հարց սրա հետ կապված, տվեք, որովհետեւ սա շատ առանցքային պահ է։ Եթե հասկացանք, անցնենք առաջ, որովհետեւ հաջորդը այն ինչ որ մենք ենք անում, արդեն էապես սրա հետ է կապված։ Եթե կան հարցեր, խնդրեմ։ Ես մի հատ նորից էլի հարց տամ։ Այ Հովակիմ ջան, ես որ փոփոխվում է ինքը դինամիկ։ Այդ փոփոխությունները իրանք predictable են, թե այսինքն ինքը ինչ որ հստակ pattern-ով է փոխվում անընդհատ, թե ու ինքը շրջանաձև է փոխվում, այսինքն փոխվում է էլի հետա գալի մի հատ։ Սա շատ հետաքրքիր ֆունդամենտալ հարց է, հա։ Ընդհանրապես հնարավոր է predict անել իր կոնֆորմացիաների փոփոխությունները։ Տեսեք, force field-ները, այսինքն այդ ուժային դաշտերը, որոնք կան ֆիզիկայի մեջ, հա, որոշ ուժային դաշտեր, այսինքն էլի ֆիզիկական օրենքներ են, ալգորիթմների մեջ ներդրված են։ Ալգորիթմները որոշակի ուժային դաշտերի համար
այդ հաշվարկը անում են ու իրանք կարող են քեզ տալ օրինակի համար տվյալ սպիտակուցի մի քանի փոփոխությունների տարբերակներ բայց նույնիսկ այդ force field-ները կատարյալ չեն որովհետև բջջի ներսում պատկերացրեք հազարավոր սպիտակուցներ ոչ սպիտակուցային կոմպոնենտներ անընդհատ իրար հետ փոխազդում են անընդհատ իրար հետ ինչ որ interaction-ներ կան որի արդյունքում կարող է այս սպիտակուցը տասնյակ կոնֆորմացիաներ ստանա որը դու ուղղակի չես կարող predict անես որովհետև դրա ինֆորմացիան չունես դու չգիտես ռեալ կյանքում ինքը ինչքան այլ փոխազդեցությունների մեջ է մտնում հետեւաբար ձեր հարցի պատասխանը եւ այո է եւ ոչ այսինքն որոշակի չափով այո կարող ես predict անել իր կոնֆորմացիաները եւ դա արվում է այդ թվում եւ մեր կողմից բայց շատ դեպքերում այդ predicted արածը կարող է իրական կյանքի ընդամենը 10% լինի մնացած 90% կոնֆորմացիաների դու չգիտես ինքը ինչ ձևի կլինի բջջի ներսում այսինքն դա շատ կախված է եւ սպիտակուցից եւ այդ սպիտակուցի ֆունկցիաներից եւ նաեւ այդ սպիտակուցը թե այլ սպիտակուցների հետ ինչպիսի փոխազդեցությունների մեջ կարա մտնի հետեւաբար կոնֆորմացիաների խնդիրը ամենալրջագույն խնդիրներից մեկն է virtual screening-ի մեջ որովհետեւ ինչպես ասեցի դու ունես մի պատկեր բայց այդ պատկերը կարող է այդ սպիտակուցի կյանքի ընդամենը մի փոքրիկ տոկոսում է տեղ ունենում մնացած բոլոր դեպքերում ինքը անընդհատ ուրիշ վիճակում է գտնվում այո իսկ ինչի չեք ֆիքսում բանը իր սպիտակուցի ֆունկցիոնալ վիճակում իր ստրուկտուրան կամ հնարավոր բոլոր ստրուկտուրաները հաշվի առնեք չգիտեմ կամ մի քիչ իմ տեղը լավ չի եթե աղմուկա կներեք չէ շատ լավ լսեցի ընտիրագույն հարց է մենք հենց դա էլ անում ենք այսինքն երբ որ օրինակի համար սպիտակուցի կոնֆորմացիայի մասին ինֆորմացիան վերցնում ենք դատաբանկայից մենք նախընտրում ենք վերցնել այն կոնֆորմացիաները որոնց մեջ օրինակի համար կա արդեն դեղամիջոցը նաև այսինքն դեղը կպել է սպիտակուցին ինքը ստացել է որոշակի կոնֆորմացիա այդ վիճակում ինքը ֆիքսվել է օրինակ ստացվել է կրիստալոգրաֆիա բնականաբար եթե ինքը բջջի ներսում դեղը կպել է եւ այդ կոնֆորմացիան է ստացվել նշանակում է որ շատ հավանական է քո դեղն էլ որը նմանը կարա լինի այդ դեղին որի փոխազդեցություն դու ունես պատկերը ինքն էլ նույն ձևով կպնի այսինքն իր որոշակի վիճակները փորձում ես վերցնել այն վիճակները որոնք արդեն ռեալ կյանքում դու գիտես որ որոշակի քո համար արժեք ունեն օրինակ դեղի հետ փոխազդված կոնֆորմացիան ես վերցնում չգիտեմ ես կարողացա ճիշտ ձեր հարցին պատասխանել բայց ընդհանուր առմամբ հա փորձում ես վերցնել այն կոնֆորմացիաները որոնք ֆունկցիոնալ ինչ որ մի վիճակ են արտահայտում տվյալ պարագայում իհարկե ամենակարևորը որ իրանք արտահայտեն դեղի հետ պատկերը եթե ունես այդպիսի ուրեմն կրիստալոգրաֆիկ ստրուկտուրաներ նախընտրում ես վերցնել հենց այդպիսի ստրուկտուրաները որոնք դեղի հետ են իսկ եթե չկա դեղ կան օրինակի համար որոշակի մեթոդաբանություններ որոնք քեզ հնարավորություն են տալիս predict անել հնարավոր այսպես դեղի հետ կպման հատվածները binding pocket-ներ են կոչվում predict անելուց հետո բնականաբար դու պետքա հազարավոր մոլեկուլներ virtual screening անես ստանաս ինչ որ լավագույն տեխնացուները հաջորդ քայլը ինչ պետք անի պետքա թեստավորես իրանց իրական կյանքում եւ եթե տեսար որ ինչ որ էֆեկտ կա տվյալ սպիտակուցի նկատմամբ հաջորդ քայլը անպայման պետքա ուղարկես դա կրիստալոգրաֆիայի այսինքն ստանաս կրիստալոգրաֆիկ պատկեր այսինքն եթե այնքան հաջողակ ես որ դու առաջինն ես որ ցույց ես տալի որ քո մոլեկուլը կպել է այս սպիտակուցին դա կլինի առաջի կրիստալոգրաֆիկ պատկերը որտեղ կլինի դեղանման նյութի փոխազդեցությունը քո ինչ որ թիրախի հետ իսկ բացի կրիստալոգրաֆիայից այդ չգիտեմ բիոինֆորմատիկայի բաներով մեթոդներով սպիտակուցի երրորդային կառուցվածքը չեք կարա իմանաք այսինքն որ կրիստալոգրաֆիա չլինի Կարանք իմանանք ես ավելին ասեմ մինչև 2019-2020 թվականը մի քանի ծրագրեր կային որոնք ըստ էության predict էին անում կանխատեսում էին առաջնային ուրեմն կառուցվածքից այսինքն այդ ամինոթթուների հաջորդականության հիման վրա կանխատեսում էին թե սպիտակուցը ինչպիսի երրորդային կառուցվածք կարա ունենա բայց կանխատեսումների ուրեմն արժանահավատությունը հասնում էր լավագույն դեպքում մինչև 60-65%-ի, բայց այսպես ասած հեղափոխություն եղավ անցած տարի լավ առումով DeepMind ընկերությունը, որը Google-ին է պատկանում, DeepMind-ը թողարկեց մի նոր ալգորիթմ,
մեքենայական ուսուցման հիման վրա աշխատող AlphaFold-ա կոչվում, որը 90%-ից ավել, ուրեմն, այսպես արժանահավատությամբ, ճշգրտությամբ predict անում սպիտակուցների կառուցվածքը։ Սա լուրջ հեղափոխություն էր, բավական խոսվեց այդ մասին անցած տարի, որտեղ ըստ էության լրիվ ճիշտ է։ Սպիտակուցների մենակ երևի մի 10%-ի կրիստալոգրաֆիան կա այսօրվա դրությամբ, մնացած 90%-ի մասին կառուցվածքային առումով գրեթե ոչ մի բան հայտնի չի։ Եվ AlphaFold-ի ալգորիթմը հիմա թույլ է տալիս առաջնային կառուցվածքի հիման վրա 90% եւ ավել ճշգրտությամբ ստանալ երրորդային կառուցվածքներ, այ որպեսզի բոլորին բազնի երրորդային կառուցվածքներ այն կառուցվածքներն են, որոնք հիմա ես աչ մասում էկրանի ձեզ ցույց եմ տալիս։ Ինչը իհարկե հեղափոխություն է այդ առումով, ու ես վստահ եմ դա լուրջ, այսպես կառուցվածքային կենսաբանության մեջ լուրջ քայլ է, որը նաեւ մեծ ուրեմն օգուտ կտա հենց հատկապես ֆարմա ինդուստրիային։ Շատ լավ, այնտեղ դիտարկում կա, որ ձայնը լավ չի լսվում, ուզում եմ հասկանամ միայն Միքայելի մոտ է, թե մնացածի մոտ էլ կա այդ խնդիրը, որտեղ իմ մոտ կարծես նորմալ է։ Ինձ մոտ նորմալ լսվում է։ Ես էլ ձեզ լավ եմ լսում ամեն դեպքում։ Ես էլ եմ լավ լսում։ Շատ լավ, մերսի շատ, Միքայել ջան, երևի կարող է ինտերնետի ինչ-որ խնդիր է։ Լավ, շարունակենք, կներեք։ Շատ լավ, անցնենք առաջ այդ դեպքում, եթե հարցեր չկան։ Շատ լավ, հիմա այս խնդիրը կա, կոնֆորմացիաները կարան տարբեր լինեն, հետևաբար virtual screening-ի արդյունքները կարան էապես ցածր լինեն։ Ինչ լուծում հնարավոր է տալ դրան, հա։ Ընդհանրապես, տեսեք, այդ երբ որ կան բազմաթիվ կոնֆորմացիաներ, կա այդպիսի virtual screening-ի մեթոդ, կոչվում է assemble docking, հա, երբ որ ինքը բոլոր այդ պատկերները, հնարավոր կոնֆորմացիաները վերցնում է, բոլորի հետ առանձին անում է docking-ներ, այսինքն virtual screening, ստանում է պատկերը, ես այստեղ կարծեմ, ահա, այս սրա վրա բացատրեմ, հետո մի սլայդ հետ կգնամ։ Տեսեք, ունենք, ենթադրենք մի քանի կոնֆորմացիաներ, այս պարագայում 4 տեսակի կոնֆորմացիաներ, նույն սպիտակուցի, մենք բոլոր 4 տեսակի կոնֆորմացիաների նկատմամբ անում ենք virtual screen, արդյունքում մենք ստանում ենք ամեն կոնֆորմացիայի համար մոլեկուլների top list-ը։ Մի կոնֆորմացիայի համար ենթադրենք top 3 մոլեկուլները, դրանք մոլեկուլ B-ն, մոլեկուլ D-ն, մոլեկուլ A-ն, մյուսների համար B-ն, C-ն, E-ն եւ այլն, այդպես շարունակ։ Վերջում ինչա պետք անել, պետքա գալ ինչ-որ կոնսենսուսային սելեկցիայի, այսինքն ընտրել n մոլեկուլները, որոնք միջինացված պատկեր կարան տան բոլոր կոնֆորմացիաների պարագայում, հա, տվյալ դեպքում 4 կոնֆորմացիաների։ Ոնց ենք անում մենք եւ ոնց են անում ուրիշներն էլ նաեւ, իրենք վերցնում են ամեն մի կոնֆորմացիայի համար ամենալավ փոխազդեցության էներգիա ցույց տված մոլեկուլին։ Այսինքն, եթե կոնֆորմացիա 1-ի համար մոլեկուլ B-ն ամենաբարձր էներգիան ուներ բոլոր այս 4-երից, ուրեմն մոլեկուլ B-ն վերցնում է։ Հետո երկրորդ տեղում, եթե մոլեկուլ D-ն ուներ երկրորդ ամենալավ արդյունքը բոլոր այս ուրեմն կոնֆորմացիաներից ինքն է ընտրվում։ Եվ այդպես շարունակ, արդյունքում դու լավագույն էներգիայի արժեք ունեցող մոլեկուլներին վերցնելով ստանում ես այն միջին պատկերը բոլոր 4-ի համար, որը հնարավոր է ավելի մոտ է իրական կյանքին, որովհետև դու 4 տարբեր կոնֆորմացիաների հետ ես աշխատել։ Սա կոչվում է assemble docking, որը բավական լայն կիրառվում է վերջին 15 տարվա ընթացքում։ Բայց մեր գաղափարը հետևյալն էր, որ virtual screening-ը բացի կոնֆորմացիաներից նաև լուրջ կախվածություն ունի այն ծրագրերից, որով դու այդ virtual screening-ը անում ես։ Այսօրվա դրությամբ շուկայում տասնյակ ուրեմն ծրագրեր կան եւ open access, այսինքն բաց լրիվ եւ վճարովի, եւ բոլոր այդ ծրագրերը, որոնք virtual screening են անում, իրանք շատ տարբեր ալգորիթմների հիման վրա են ստեղծված։ Այսինքն մեթոդները, հիմքերը, ֆիզիկա-քիմիական հիմքերը, որով այդ virtual screening-ն է տեղի ունենում եւ մաթեմատիկական ալգորիթմը լրիվ տարբեր են։ Եվ շատ բարձրագույն այդ տարբերությունը բերում է նրան, որ արդյունավետությունը տարբեր ծրագրերի միջև շատ էապես փոփոխվում է։ Դու կարաս մի ծրագիր օգտագործես, օրինակ Autodoc Win-ն, ունենաս մի արդյունավետություն, օգտագործես ICM-ը, Ռուբեն Աբաջյանի կողմից իդեպ ստեղծված, մեր հայազգի գիտնականի, ունենաս լրիվ այլ ուրեմն արդյունավետություն։ Հիմա ինչ անել, որտեվ չկա որևէ ոսկե ստանդարտ, որ ասես այս 10 ծրագրից լավագույնը սա է, եկեք միշտ սա օգտագործենք։ Տարբեր թիրախների համար մի ծրագիրը կարա լավ լինի, մի ուրիշ թիրախի համար լրիվ այլ ծրագիր լավ լինի։ Մենք որոշեցինք հետևյալ քայլը անել. վերցնել կոնսենսուսային docking հասկացողությունը, այսինքն
մեր թիրախները virtual screen անել միանգամից օգտագործելով մի քանի համակարգչային ծրագրեր եւ միջինացնել արդյունքները ստացված։ Բացի դրանից, ասեցինք գնանք մեկ քայլ եւս ավելի առաջ, քանի որ մոլեկուլային թիրախը կարա ունենա մի քանի կոնֆորմացիաներ, որի մասին մենք նոր խոսում էինք, եկեք ամեն կոնֆորմացիայի համար նույնպես անենք virtual screen։ Արդյունքում մի հատ ահռելի այսպես մաթեմատիկական հաշվարկ է դուրս գալիս, բավական ժամանակատար հաշվողական տեսակետից, արդյունքների վերլուծության տեսակետից, որովհետև դու համ մի քանի ծրագիր ես օգտագործում, բացի դրանից թիրախի մի քանի կոնֆորմացիաները screen ես անում հենց յուրաքանչյուր ծրագրով առանձին վերցրած։ Բայց արդյունքում դու ունենում ես շատ ավելի իրական կյանքին այսպես միջինացված պատկեր, քան թե եթե դու անեիր դա առանձին մեկ ծրագրով կամ առանձին մեկ կոնֆորմացիան վերցնելով։ Եվ այդ մեթոդաբանությունը իս հարմանս մեզ ոչ մեկ միջև հիմա չէր առաջարկել, որովհետև առանձին կոնսենսուս, ուրեմն դոկինգը հայտնի է գրականությունից, երբ որ մարդիկ մի քանի ծրագիր են միանգամից օգտագործում, առանձին assemble dockingը նույնպես հայտնի է, ասեցի արդեն 15 տարի մարդիկ դա օգտագործում են, բայց ոչ մեկ չէր մտածել, որ եկեք սրանք միաձուլենք իրար եւ ստանանք ել ավելի միջինացված ծրագիր, որտեղ վերցնում ենք մի քանի ուրեմն ծրագրեր եւ վերցնում ենք մի քանի կոնֆորմացիաներ։ Հավանաբար ամենակարևոր պատճառը ինչու դա մարդիկ չէին անում, ոչ թե նրա մեջ է, որ իրանք հիմար են, մենք այդպես շատ խելացի դուրս եկանք, այլ որտեղ հաշվելը եւ վերջում ստանալ կոնսենսուսային, այսինքն միջինացված արդյունքը, դա բավականին բարդ խնդիր է, հատկապես վերլուծության տեսակետից։ Իսկ մարդիկ միշտ էլ ավելի հեշտի կողմից են, ասում են լավ, ավելի արագ անենք, ոչինչ որ սխալի տոկոսը մեծ է, հետո հազարատ մոլեկուլ իրական կյանքում կթեստավորենք ու արդյունքում կստանանք ինչ որ մեր ուզած արդյունքը։ Բայց մենք այս pipeline-ը, այս deep virtual screen հասկացողությունը ստեղծեցինք այն պատճառով, որ մենք ի տարբերություն դրսի լաբորատորիաների հնարավորություն չունենք հազարատ մոլեկուլ հետո իրական կյանքում թեստավորելու, այսինքն մեր կյանքը ստիպում է մեզ, որպեսզի մենք virtual screening-ի մեթոդը ավելի խորացնենք, որպեսզի իր ճշգրտության աստիճանը բարձրանա, որպեսզի վերջում ոչ թե հազարատ մոլեկուլ թեստավորենք լաբորատորիայում, որ գտնենք 10 լավագույնին, այլ 100 հատը թեստավորենք, նորից նույն 10 լավագույնը ստանալու համար։ Շատ լավ։ Բացի դրանից մի հատ այսպես հետաքրքիր քայլ էլ արեցինք, որը ոնց որ թե ոչ մեկ չի արել, որտեղ գրականության մեջ ոչ մի նման բան չենք գտել, ասեցինք հետեւյալը։ Տեսեք, ենթադրենք մենք ունենք քիմիական 100,000 մոլեկուլ, որոնք մենք թեստավորում ենք virtual screening-ի միջոցով։ 100,000 մոլեկուլները, ես հիմա պայմանական թիվ եմ ասում, դա կարա 100,000 չլինի, 10 միլիոն լինի, հա։ Այս մոլեկուլները քիմիական կառուցվածքով կարելի է իրանց խմբավորել, այսինքն clustering անել։ Եվ պատկերացրեք 10 միլիոն մոլեկուլը մենք clustering ենք անում ըստ կառուցվածքի, կան լավ ծրագրեր, որոնք դա ավտոմատ անում են, այսինքն դուք դնում եք նմանության շեմ, օրինակ Tanimoto-ի գործակցով, եթե քիմիկոսներ կան, իրանք հավանաբար գիտեն ինչի մասին եմ ես հիմա ասում, եւ ինքը նմանության շեմի հիման վրա ձեր մոլեկուլները խմբավորում է ըստ տարբեր ընտանիքների։ Եվ ենթադրենք ունենում ենք վերջում 4 տարբեր կլաստերներ։ Հիմա, երբ որ այս 4 տարբեր կլաստերները մենք virtual screening-ի միջոցով ենք անցկացնում, արդյունքում ենթադրենք մենք ստանում ենք այնպես, որ կլաստեր 1-ից եւ 2-ից ունենք top մոլեկուլներ, կլաստեր 3-ից եւ 4-ից էլ ունենք top մոլեկուլներ։ Բայց տարբերությունը հետո է գալիս։ Մենք հաջորդ քայլն ենք անում, նայում ենք, արդյոք կլաստեր 1-ի եւ 2-ի մեջ եւս կան մոլեկուլներ, որոնք լավ արդյունք են ցույց տվել, top-ը չեն, բայց լավն են։ Եթե մենք տեսնում ենք, որ հա, իրոք կան մոլեկուլներ, որը եւս լավ արդյունք են տվել, բայց top-ը չեն, ու իրանց տոկոսը բավականին մեծ է, օրինակ 30-40% կամ 50% մոլեկուլների էլի լավ արդյունք են ցույց տվել, նշանակում է միջինացված հավանականությունը, որ այդ կլաստերի մոլեկուլները, որոնք ստրուկտուրալ առումով ունեն որոշակի նմանություն, շանսը մեծ է, որ իրանք իրական կյանքում իրոք կարան թիրախի հետ փոխազդեն։ Եվ եթե կլաստեր 3-ում ու 4-ում իրականում այդ top մոլեկուլները միակ օրինակն էին, այսինքն մնացած մոլեկուլները որևէ լավ արդյունք չեն ցույց տվել, մենք այդ կլաստեր 3-ից եւ 4-ի մոլեկուլները ուղղակի չենք վերցնում, որովհետեւ շատ հավանական է, որ դրանք արտեֆակտներ են, այսինքն իրական կյանքում ուղղակի virtual screening-ը սխալ է թույլ տվել եւ չարժի, որ մենք փող ծախսենք դրանք էլ վերցնենք։ Հիմա գանք արդեն արդյունքներին։ Այս ամեն ինչը շատ լավ է հնչում, բայց այս ամեն ինչը կարող ուղղակի այսպես լավ էլ հնչի, եթե չլինեն ռեալ արդյունքներ։
մենք արեցինք այս մեր մեթոդի նոր մեթոդի ուրեմն գնահատումը, benchmark հասկացությունը, virtual screening-ի մեջ benchmarking-ը շատ տարածված ուրեմն մեթոդաբանություն է, որով դու վերցնում ես մի հայտնի թիրախ, որի դեմ հայտնի բազմաթիվ մոլեկուլներ էքսպերիմենտալ ապացուցված կան, վերցնում ես մյուս կողմից նաև մոլեկուլներ, որոնք գիտես էքսպերիմենտալ իրանք երբեք այդ թիրախի հետ չեն փոխազդում, եւ screening ես անում ու տեսնում ես արդյոք քո virtual screening-ի մեթոդը թույլ է տալիս այդ հայտնի էքսպերիմենտալ ապացուցված մոլեկուլներին ունենալ քո ranking-ի մեջ, այսինքն top list-ի մեջ վերևներում։ Եթե ինքը թույլ է տալիս դա վերևներում ունենալ, նշանակում է բավական լավ մեթոդ է ստեղծել։ Եվ մենք համեմատել ենք մեր այս pipeline-ը եղած դասական virtual screening-ի մեթոդների հետ։ Որպեսզի շատ չխորանամ դետալների մեջ, ուղղակի մի քանի թվեր ասեմ։ Պարզվում է, որ մեր մեթոդը մոտ 203%-ով, այսինքն 2 անգամ ավելի լավացնում է հայտնի մոլեկուլները top 25-ում գտնելու հավանականությունը։ Այսինքն, եթե դուք օրինակի համար դասական virtual screening-ի մեթոդով top 25 մոլեկուլն եք որոշում, հա, եւ այդ top 25-ի մեջ ռեալ իրականում 5-ն է, որ իրական կյանքում հնարավոր տեխնացուներ են, մեր պարագայում 203%-ով ավելի մեծ է հավանականությունը, որ ճշգրիտ կլինի, քան թե դասական մեթոդով արված screening-ը։ Եվ մի քանի ուրիշ թվեր են, որոնք հստակ ցույց են տալիս, որ դասական virtual screening-ների համեմատ մենք ունենք կտրուկ, ուրեմն արժանահավատության մեծացում։ Այս ամեն ինչը մեզ շատ ողջևորեց եւ մենք միանգամից, քանի որ տեսանք, որ ոչ մեկ նմանատիպ բան չի արել, մենք հոդված պատրաստեցինք եւ ուղարկեցինք ուրեմն Nature-ի Scientific Reports բավական շատ հեղինակավոր ամսագրին, որը impact-ը կարծեմ 4-ից ավել է, պագրության ու ինքը այս պահին արդեն հասանելի է հոդվածը կա, որը հստակ ցույց է տալիս, թե մեր deep virtual screening-ը մենք վերցրել ենք մի ֆերմենտ օրինակ, դիհիդրոօրատատ դեհիդրոգենազը, ես հիմա կբացատրեմ ինչու եւ ինչ կապ ունի դա ընդհանրապես վիրուսների հետ, բայց այդ մի ֆերմենտի օրինակով հստակ ցույց ենք տվել, որ մեր deep virtual screening-ը էապես շատ ավելի արդյունավետ է virtual screen անում, քան թե եղած դասական մեթոդները։ Եվ այստեղ ուրեմն ձախ մասում հոդվածի մասին ինֆորմացիա Munich Therapeutics, մենք ուրեմն մեր լաբորատորիան համագործակցության ուրեմն պայմանագիր ըստ էության կնքեց գերմանական ուրեմն biotech ընկերության հետ, բավականին այսպես լավ մեծ խոշոր ընկերություն է, որը կենտրոնացած է հենց այս դիհիդրոօրատատ դեհիդրոգենազ ուրեմն ֆերմենտի վրա եւ ունի drug կանդիդատներ clinical տարբեր ուրեմն փուլերում։ Ինչ է այս ֆերմենտը Իրանից ներկայացնում։ Ես հակիրճ որպեսզի ամբողջ անունը չասեմ, ուղղակի ասեմ DHODH-ը, հա։ DHODH-ը ուրեմն շատ կարևոր ֆերմենտ է նուկլեոտիդների սինթեզի համար։ Եթե հիշում եք, ամենասկզբում ասացի, որ 5 տեսակի նուկլեոտիդներ կան, եւ այդ 5 տեսակի նուկլեոտիդներից մի քանիսի սինթեզի համար այս ֆերմենտը շատ կարևոր է։ Եվ էքսպերիմենտալ բազմաթիվ աշխատանքներ կան, որոնք ցույց են տալի, որ եթե դուք այս ֆերմենտի գործունեությունը ճնշում եք դրագներով, մոլեկուլներով, ապա նվազում է նուկլեոտիդների քանակը բջջում, ինչը շատ կարևոր է մի քանի հիվանդությունների դեմ պայքարի համար։ Օրինակ, հակաքաղցկեղային, որովհետև գիտեք, քաղցկեղային բջիջները դրանք արագ բաժանվող բջիջներ են, հետեւաբար իրանք ԴՆԹ-ն անընդհատ կրկնապատկվում է եւ իրանք նուկլեոտիդների քանակի կարիք ունեն։ Եթե դու այդ process-ը ճնշում ես նոր նուկլեոտիդների առաջացման, դու նաեւ արդյունքում, որպես վերջնաարդյունք, ճնշում ես ուրեմն նաեւ քաղցկեղային բջիջների առաջացումը։ Բայց շատ կարևոր ուրիշ բան կա, որ արդեն վերջին 20 տարվա ընթացքում տասնյակ հոդվածներ են էքսպերիմենտալ ցույց տրվել, որ այն հայտնի դրագերը, որոնք DHODH-ի հետ փոխազդում են, օրինակ Brequinar-ը, որը ընդունված դեղատանը վաճառվող դեղ է եւ օգտագործվում է ռևմատոիդ արթրիտի ժամանակ։ Եթե կան մարդիկ, որոնք իրենց շրջապատում ունեն նման առողջական խնդիր ունեցող մարդիկ, իրանք հաստատ ծանոթ են այդ դեղի անվանը Brequinar։ Եվ ցույց է տրվել, որ եթե դուք DHODH ֆերմենտը ճնշում եք, շատ վիրուսներ միանգամից իրանց ուրեմն ռեպլիկացիան, այսինքն վիրուսների բազմացումը նույնպես ճնշվում է։ Դրա ամենավառ օրինակներից մեկը հենց Immunic Therapeutics-ի վերջի հոդվածներից մեկն էր, իրանք իրանց drug կանդիդատը, որը հիմա գտնվում է կլինիկական փորձարկման փուլում, այս IMU 838-ը,
իրանք փորձարկել են հենց կորոնավիրուսի վրա ու տեսել են, որ կորոնավիրուսը շատ կտրուկ ճնշվում է, որովհետև բոլոր վիրուսները, եթե հիշում եք, ասեցի, իրանք ներբջջային պարազիտներ են, իրանք իրանց գենոմի կրկնապատկման համար, լինի դա ԴՆԹ թե ՌՆԹ, մեկը կարիք ունեն բջջի նուկլեոտիդներին։ Եթե դուք նուկլեոտիդների առաջացումը ճնշում եք, արդյունքում նուկլեոտիդներ չկա, բավարար քանակի, հետևաբար վիրուսը չի կարողանում իր ԴՆԹ-ն կամ ՌՆԹ-ն շատացնել։ Նմանատիպ ֆենոմենոն գրանցվել է նաև շատ այլ վիրուսների համար, եւ սա է պատճառը, որ մենք որոշեցինք այս թիրախը օգտագործել նոր մոլեկուլների հայտնաբերման համար մեր ուրեմն deep virtual screen ուրեմն մեթոդի միջոցով եւ մենք պայմանագիր Կներեք, էլի մի հատ հարց տամ, ես հեսա գնում եմ, էլի ուղղակի ես ուղղակի չեմ հասկանում, ոնց է սպეციფიკան այդ բաների։ Դուք որ ճնշում եք նոր նուկլեոտիդների առաջացումը, ճնշում եք ըստ էության ամբողջ օրգանիզմում, չէ՞։ Այդտեղ ոնց է սպეციფիկ վիրուսների հենց գենոմի ռեպլիկացիան ճնշելու։ Ինքը սպეციფիկ չի ճնշում, ինքը նվազեցնում է նուկլեոտիդների քանակը օրգանիզմում, բջիջներում, որը շատ ավելի դրամատիկ բացասական էֆեկտ ունի հենց վիրուսի համար, քան թե բջջի համար։ Ամենապարզ հենց օրինակը հենց այդ, որ ես նոր բերեցի, բրեկվինարն է։ Բոլոր ռևմատոիդ արտրիտ ունեցող մարդիկ բրեկվինարը օգտագործում են, որը ճնշում է հենց նուկլեոտիդների առաջացումը, իր side effect-ները շատ քիչ են, եւ մարդիկ քան որ քրոնիկ հիվանդություն ունեն, իրանք այդ բրեկվինարը օգտագործում են տարիներ։ Մեր պարագայում վիրուսների դեպքում բնականաբար նույնիսկ պետք է չի այսպիսի նյութերը խմել տարիներ, այլ պետք է խմել ընդամենը մի քանի կամ օր կամ մի քանի շաբաթ, մինչև որ օրգանիզմը վիրուսին ամբողջությամբ մաքրի։ Եվ այստեղ դուք կարող ասեք, լավ, ոնց է նուկլեոտիդների ճնշումը չի ազդում բացասական ձևով ամբողջ օրգանիզմի վրա, side effect-ները շատ քիչ են։ Շատ բարձ պատճառով, որովհետև նուկլեոտիդների մետաբոլիզմը երկու փուլից է կազմված։ Բջջի ներսում նուկլեոտիդները առաջանում են սինթեզի եղանակով, որին մասնակցում է այս ֆերմենտը, բացի դրանից երկրորդ եղանակը կա, երբ որ բջիջը վերցնում է քայքայված այլ բջիջների ԴՆԹ-ի եւ ՌՆԹ-ի քայքայման արդյունքում առաջացած ազատ նուկլեոտիդներին։ Այսինքն ինքը ուղղակի կլանում է դրսից եկած ազատ նուկլեոտիդները։ Եվ պարզվում է, որ վիրուսների համար շատ ավելի կարևոր է նոր սինթեզված նուկլեոտիդները, քան թե դրսից կլանված նուկլեոտիդները։ Ինչի՞։ Ինչ տարբերություն դրսի համար։ Սա շատ հետաքրքիր հարց է, ինչու։ Պատասխանը ես այս պահին չունեմ եւ ոչ մեկ ձեզ չի կարող պատասխանի, որովհետեւ էքսպերիմենտալ ուղղակի ցույց է տրված, որ ըստ էության, եթե դուք բջջի մեջ ճնշում եք DHODH-ին, բջիջները չեն մահանում, իրանք շատ նորմալ ֆունկցիոնալ մնում են, որովհետեւ դրսից են կլանում նուկլեոտիդներին, բայց էապես այդ process-ը ազդում է հենց վիրուսների վրա։ Հավանաբար պատճառներից մեկը կարա լինի նաև այն, որ նուկլեոտիդների ներբջջային քանակի նվազումը ակտիվացնում է գեների մի խումբ, որոնք կոչվում են interferon stimulating գեներ։ Իսկ interferon stimulating գեները, ես չգիտեմ մասնագիտությամբ կենսաբան եք թե չէ, բայց սրանք այն գեներն են, որոնք հենց վիրուսի դեմ են պայքարում։ Այսինքն դուք ունենում եք երկու պայքարի միջոց, մեկը նուկլեոտիդների քանակն եք նվազեցնում, մյուս կողմից էլ նվազեցումը բերում է այդ interferon stimulating գեների ակտիվացման, որոնք հենց սպეციფիկ նաև վիրուսին են թիրախավորում։ Այսինքն հենց իմունիտետն ենք խթանում, էլի, ոչ թե Եթե շատ ընդհանուրացված ասենք, այո, ճիշտ եք, կարանք ասենք, որ երկու այսպես հարված է ունենում իմունիտետի միջոցով, բայց այստեղ խոսքը գնում է բնական իմունիտետի։ Շատ տարօրինակ է, ես իհարկե տեղյակ չեմ, բայց որպես կենսաբան, sense մի քիչ շատ անհասկանալի է վիրուսի համար ինչ տարբերություն նոր սինթեզված նուկլեոտիդ թե եղած օգտագործել։ Մի քիչ թվում է ինչ որ բան պարզ չի, էլի։ Պատճառաբանություններից մեկի մասին ես նշեցի, որը գրականությունից որպես բացահայտված մեխանիզմ է բերված, բայց շատ հավանական է, որ կարող է եւ կան այլ եւս պատճառներ։ Ամեն դեպքում մենք գիտենք էքսպերիմենտալ, որ 1 տասնյակից ավել տարբեր վիրուսներ, լրիվ տարբեր ընտանիքների իրանց ռեպլիկացիան կտրուկ նվազում է, եթե օգտագործում են DHODH-ի ինհիբիտորներ։ Ես մի օրինակ բերեմ, մեր դեռևս չհրապարակված հոդվածի արդյունքներն են։ Մենք օգտագործել ենք
բրեկվինարը, այդ դեղը, որ ռևմատոիդ արտրիտի ժամանակ մարդիկ օգտագործում են, օգտագործել են իրանք աֆրիկյան ժանտախտի դեմ վիրուս, խոզերի աֆրիկյան ժանտախտի վիրուսի, որով մեր լաբորատորիան զբաղվում է ի սկզբանե, հա, եւ միկրոմոլար կոնցենտրացիայում ընդամենը 6 միկրոմոլում ինքը վիրուսին ճնշում է 99.99%-ով։ Այսպիսի արդյունք մենք երբեք չենք ունեցել։ Մենք բազմաթիվ հոդվածներ ունենք տարբեր մոլեկուլների նկարագրությամբ, սա դերևս ամենաուժեղ արդյունքն է, որը մենք անպայման երևի այս տարի կտպենք։ Ինչևէ, մենք ուրեմն գերմանացիների հետ համագործակցության շրջանակում սկրին արեցինք 500,000 միացություններ, մեր deep virtual screen ուրեմն մեթոդով, 500,000 միացություններից մենք առանձնացրեցինք top 30 միացությունները, top 30 ըստ իրենց փոխազդեցության էներգիայի եւ այն մեթոդաբանությամբ, որով ես ասացի, որը իր մեջ ներառում էր եւ մի քանի screening ծրագրերի օգտագործում եւ նաեւ մի քանի կոնֆորմացիաների օգտագործում, որովհետեւ ձեզ պարզ լինի ինչքան կարեւոր են այդ կոնֆորմացիաների օգտագործումը։ Պատկերացրեք, որ DHODH-AS ֆերմենտի 40-ից ավել կրիստալոգրաֆիկ կառուցվածքներ կան այսօրվա դրությամբ դատաբանկում եւ 40-ից ավել կրիստալոգրաֆիկ կառուցվածքները իրարից բավական կոնֆորմացիոն տեսակետից տարբերվում են։ Հետևաբար նաեւ շատ կարեւոր է, որ ճիշտ կոնֆորմացիաները ընտրվեն։ Մենք ընտրեցինք ճիշտ կոնֆորմացիաները, մեկ այլ մեթոդով, որի մասին ես հիմա չեմ ասի, ուղղակի որովհետեւ շատ ավելի խորը այսպես մտնել է պետք է այդ մեթոդի մեջ։ Ամեն դեպքում մենք ընտրեցինք top 30-ը, top 30-ի մեջ բրեկվինարը, այն դեղը, որի մասին ես խոսում եի, հա, FDA-ի կողմից հաստատված, ընդամենը այս տեղում էր գտնվում, այսինքն PBSA, GBSA scoring-ով ինքը բավական միջին արդյունք ուներ։ Մեր մնացած բոլոր մոլեկուլները, որոնց կառուցվածքը ես հիմա չեմ կարող բացահայտել, որովհետև պայմանագիր ունենք գերմանական ընկերության հետ իրանց փորձարկելու, բայց ամեն դեպքում հավատացեք իմ խոսքին, կառուցվածքային առումով իրանք բոլորը էապես տարբեր էին բրեկվինարից, այստեղ բրեկվինարի կառուցվածքն եք դուք տեսնում, բայց իրենց ուրեմն փոխազդեցության էներգիայով իրենք շատ ավելի լավն են, մեծ մասը իրենց, քան թե գոյություն ունեցող դեղամիջոցը, իսկ մնացածն էլ բավական մոտ են հենց իրենց էներգիայով արդեն եղավ դեղամիջոցին։ Հիմա այս 30 մոլեկուլները մենք շուտով առաջիկա 2 ամսվա ընթացքում ուղարկելու ենք Գերմանիա, որպեսզի գերմանացի մեր գործընկերները, այս Immunic Therapeutics-ը, իրենք անմիջապես արդեն կենսաքիմիական մեթոդով ստուգեն, արդյոք նրանք փոխազդում են DHODH, ուրեմն սպիտակուցի ֆերմենտի հետ, թե չէ, որից հետո, երբ որ կպարզվի, թե որ մոլեկուլներն են փոխազդում, իսկ մեր ակնկալիքն է, որ առնվազն 3-4 մոլեկուլ այնտեղ իրապես շատ լավ կփոխազդեն, հավանաբար բրեկվինարի նման կամ միգուցե նաև ավելի լավ, մենք այդ 3-4 մոլեկուլների արդեն հակավիրուսային արդյունքներն ենք ստուգելու եւ մենք իհարկե ակնկալում ենք, որ իրանք կունենան broad spectrum հակավիրուսային էֆեկտ, այսինքն իրենք կճնշեն մեկից ավել վիրուսների, որովհետեւ ինչպես ասեցի, բոլոր վիրուսները դրանք ներբջջային պարազիտներ լինելով, իրանք կախված են նաև նուկլեոտիդների քանակից։ Հետևաբար մի քանի ամիս հետո մենք հավանաբար ի վիճակի կլինենք նաև ցույց տալ առաջին այնպիսի մի նոր տեխնացու ուրեմն մոլեկուլը, որ ունի broad spectrum հակավիրուսային էֆեկտ եւ ինքը հայտնաբերվել է մեր deep virtual screening ուրեմն մեթոդի միջոցով եւ ակնկալում ենք իհարկե արդյունքների կառավարումը երկու տարբերակով անել, մեկը եթե հարկ լինի իրան տպագրել բավականին բարձր ուրեմն impact factor ունեցող ժուրնալում կամ էլ պատենտավորել եւ իրան կոմերցիալիզացնել, սա էլ եւս մի տարբերակ է։ Ընդհանուր առմամբ սա է, ես չգիտեմ որքան կարողացա պարզեցված ներկայացնել այն ինչ որ անում ենք, եթե հետաքրքրվողներ կլինեն եւ ավելի կուզենան այսպես խորասուզվել այս թեմայի մեջ, սիրով կարող ենք հյուրընկալել, ավելի մանրամասն ցույց տալ, բացատրել, բայց ընդհանուր սա այն է ինչով մեր լաբորատորիան այս պահին զբաղվում է, այսինքն մենք փորձում ենք կոմբինացնել վիրտուալ սկրինինգի մեթոդը իրական սկրինինգների հետ, որտեղ մենք լաբորատորիայում բացի վիրտուալ սկրին անելուց վերջում մեր ձեռքերով եղած մոլեկուլները փորձարկում ենք վիրուսների դեմ, որպեսզի ստանանք իրական պատկերը, բայց նաև ըստ էության առաջինն ենք, ես մի հատ հետ կգնամ նորից, որտեղ անպայման ուզում եմ կանգնել Գարին Չիլինգարյան մեզ միացավ 1 տարի առաջ, ինքը computational biologist է, Սլավոնական համալսարանի ասպիրանտ,
Եվ այս երիտասարդը ըստ էության կարողացավ ստեղծել մեր լաբորատորիայում լրիվ նոր մեթոդ, որը տպագրվեց Top ժուրնալում եւ որի հիման վրա մենք հիմա արդեն ըստ էության գերմանական ընկերության հետ համագործակցում ենք եւ հուսով եմ, որ եղած արդեն վերջնական արդյունքները կամ կտպագրենք ել ավելի top տեղ կամ իրան կկոմերցիալիզացնենք, ինչը եւս մի անգամ ցույց է տալիս, որ հնարավոր է ժամանակակից մեթոդների կոմբինացիայի միջոցով ստանալ բավականին լավ արդյունքներ։ Այսքանը։ Մերսի շատ Հովակիմ ջան,